երբ որ ամբողջ ճարիքը տարածվում է աշխարհում, այն առաջին հերթին փորձում է հարվածել հենց հոգևոր ինստիտուտներին, այն հիմնարար կառույցներին, որոնք որ հնարավորություն են ընձեռում փրկվելու։ Եվ ըստ այդմ, երբ որ ճարիքի վարակը ազդում է հոգևոր կառույցների վրա, այն անխուսափելիորեն կարող է վարակել նաև հոգևորականության անդամներին։ Սա բնական է, կյանքը այդպիսին է։ Մենք պետք է դա հասկանանք եւ ընկալենք, որ հնարավոր է ըստ այդմ, որ հոգևորականների մեջ կարող են լինել մարդիկ, ովքեր ինչ-որ առումով խախտել են իրենց ստանձնած ուխտերը եւ սահմանափակումները։ Բայց ինչ դրանից, եւ ով կարող է դատել, միմիայն հոգևորականությունը։ Միմիայն նրանք, ովքեր եւս գնում են հոգևոր զարգացման ճանապարհով, բայց գտնվում են ավելի բարձր մակարդակում։ Ինչու այդպես։ Հին ժամանակներից ի վեր Կեսարին Կեսարյանը, Աստծոն Աստծոնը, այլ ձևով հնարավոր չէ, որովհետև մենք ընդհանրապես անընդհատ ասում ենք, որովհետև ժողովրդավարությունը ճարիք է ընդհանրապես, բայց էլ ավելի շատ այն կարող է լինել ճարիք հոգևոր դաշտում, որովհետև մարդիկ աշխարհիկ կյանքով ապրող, մարդիկ ովքեր չգիտեն, թե ինչ է ընդհանրապես հոգևոր զարգացումը, մարդիկ ովքեր դեռ չեն արել քայլեր հոգևոր զարգացման ճանապարհով, չեն կարող պատկերացնել եւ ոչ մի բան հոգևորական դաշտում, չեն կարող ընկալել այն այդպես կոչված X ֆակտորը, որը գործում է այնտեղ, ձեռնադրման միջոցով քրիստոնեության մեջ, մեծագույն զորության փոխանցմամբ բուդդայականության մեջ եւ այդպես շարունակ։ Սովորական մարդկանց համար դա հասու չէ, ընկալելի չէ եւ ըստ այդմ իրենք իրավունք չունեն դատելու։